Ողջույն ընկերներ, բարի գալուստ Դի Մալիկ։ Այսօր պատրաստում եմ շոկոլաթե մուս առանց ձվի։ Այս մուսը ավելի շատ իր համով նման է շոկոլաթե պուդինգի, և եթե սիրում եք պուդինգ, ապա կարող եք փորձել։ Հարկավոր է 1.5 բաժակ շոկոլադ, 1 բաժակ շաքարավազ, 1 լիտր կաթ, 1/3 բաժակ սերուցք, 1/3 բաժակ կակաո, 1/3 բաժակ եգիպտացորենի օսլա։ Կաթին ավելացնում ենք սերուցքը, շաքարավազը, կակաոն, օսլան և լավ խառնում ենք։ Տեղափոխում ենք զանգվածը կացայի մեջ, մաղով անցկացնելով, որպեսի խուսափենք գնդիկներից։ Դնում ենք միջին կրակին և անընդհատ խառնելով հասցնում եռման աստիճանի, որից հետո ավելացնում ենք շոկոլադը և խառնելով եփում, մինչև զանգվածը մի փոքր խտանում է։ Ֆորման ծածկում ենք յուղատխտով և լցնում մուսը։ Թողնում ենք սենյակային ջերմաստիճանում, մինչև այն ամբողջությամբ սառում է, որից հետո փակում ենք սննդային թաղանթով և 6 ժամով կամ ամբողջ գիշեր տեղափոխում սառնարան։ Մեր համեղ շոկոլաթե մուսը պատրաստ է։ Հուսով եմ բաղադրատոմսը օգտակար էր, եթե այո, ապա բաժանորդագրվեք Դի Մալիկին, որպեսի բաց չթողնենք հետագա համեղ բաղադրատոմսերը։ Մաղթում եմ ձեզ հիանալի տրամադրություն, շուտով կհանդիպենք, առայժմ։